Conseguí צופת סנל ונהוכי הקוף צרף עלי כנרה המפורי תסני שורצ'ס בזום הפקר אבת אבר והובנר סירטס פאפק ובשטר Հարյուր տարի ես ուխտարի տեսնել երկին իմ պապերի, տեսնել կապույտ լիջևանա, տեսնել կղզին աղթամարա, հազար տարվա վանքու խաչքար սպասում են մեր Շում եմ վերջ, թե երպիտի էրթանք մեր վան, մեր երկիր վասպուրական։ Թե երպիտի էրթանք մեր վան, մեր երկիր վասպուրական։ Վանքերն վանահողի ուրգն խահակ սուրպ խորանում մոմ վարեի ու ծնկաչոգ աղոթեի երկրիս համար խաչքար դարնայի իմ կարոտած վանահողում Հարյուր տարի ես ուխտարի տեսնել երկիրն իմ պապերի, տեսնել կապույտ լիջևանա, տեսնել կղզին աղթամարա, հազար տարվա Շում ամբեր, թե եր պիտի երթանք մեր վան, մեր երկիր վասպուրական։ Թե եր պիտի երթանք մեր վան, մեր երկիր վասպուրական։
ռադիո ասմոր տարին մեկ անգամ է մեր դուրս գալիս իա դիու հետ մանանայով սնվում է նորից Բաքվում է մի անգամ ասում է որ հովիվը տեսել է որ դուրը բաց է արցրել է մեր ինչի դուրս ես գալիս մերը պատասխանում է որ հողը դեռ ինձ չի դիմանում երկրում արդարություն չկա ես դուրս կգամ միայն այն ժամանակ երբ որ Արին կդառնա մասուրի չափ, ծորենը կդառնա ընկույզի չափ, նորից փակվում է ներսում։ Դա ըստ ավանդույթի ժողովրդ, իսկ իրականում դա ուրարտական, ուրեմն ժամանակաշրջանի ագրավաքար քալդյան դարպասներ, այնպես է կոչվում, դարպասները ինք իրանով արձանագրություններ է, ուրեմն սեպագիր, ամբողջությամբ վերծանված է, այնտեղ ասվում է, որ Աստծուն քանի գլուխ ինչ են զոհաբերել։ Առաջին տեղում դա Քալդի Աստվածն է ու արդեն շարունակությունով գալիս է։ Վանակատուները ժողով միակ կատուներն են, որ լողանում են։ Գիտեք չէ, կատուները վախենում են, բայց այս կատուները լողում են, բանալճում հերիք չի, տարեխ են որսում։ Իրանց այս մատերի արանքը կտրվածքը մինչև վերջի, դեր համար իրանց հնարավորություն է տալիս արագ դողան։ Աչքերի գույների տարբերությունը տարեխնել է նույնը, որ տարեխ ձուկը մի կոմ ուրիշ, մի կոմ ուրիշ, գույները նույնը չի։ Իսկ վանակատուները ապրում են միայն վանը, ինչ ոչ մի տեղ կլիմայական պայմաններին չեն դիմում։
իմ սիրտանի եղանեկանը
մեջքդ բարակ խանջարի բուր կյամինի զարի դուն շորմուր ես կուսիրում շիվարուծուր խիո խիո խանե խանե խիո հետագային ծովի մակերևույթի բարձրացման հետ անցել է ջրի տակ։ Առաշտունիներից հետո արդեն այստեղ իշխել են արտրունիները, որի ժամանակաշրջանում հենց արտրունիների օրոք 915-ից 921 թվականին Մանուել ճարտարապետը կառուցել է Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցին։ Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցին համարվում է ճարտարապետական գլուխ գործոց, քանի որ ինչպես տեսնում եք, իր քանդակները առհասարակ չկրկնվող են, հիմնականում աստվածաշնչյան թեմաներ են արտարտում, ու եթե պատկվեք այս մի կողմում կտեսնեք, թե ինչպես է հենց Գագիկ թագավորը մակետը հանձնում, երկրի մակետը հանձնում թրջին, կամ կտեսնեք այն Գագիկ թագավորին, թե ինչպես է ինքը կռվում արաբների դեմ, կտեսնեք կենդանիներ, որոնք որ հիշատակվում են աստվածաշնչում, այս մի կողմում տեսնելու եք Ադամի Եվային կենասառը, իդեպ ասեմ, որ լրիվ հայատարը տեղ գրված են հեշտակներ եւ այլն, քանդակները ինքները պատկվելով ժողովրդյան կտեսնեք։ Թագավորությունից բացի խոսեմ նաև, որ կաթողիկոսությունն է եղել ընդհանուր մինչև 1896 թվականը, քանի որ 14-րդ դարում ստեղծվել էր այսպես ասած Աղթամարի կաթողիկոսություն, Դավիթ Թորնիկյան անունով մեկը իրեն ինքնահռչակ կաթողիկոս էր համարել, ու դա Սուրբ Էջմիածնին հակաթոր կաթողիկոսությունն է ժողովուրդ լինում, քանի որ մենք գիտենք, որ մայր կաթողիկոսությունը Էջմիածնինն է, դրա համար արդեն 1896 թվականին երկուսի իրավասությունների շուրջ սկսվում են վիճաբանություններ։ Բնականաբար այդ ժամանակահատվածում էլի Էջմիածնի կաթողիկոսությունն առաջնային լինում, ու Աղթամարի կաթողիկոսությունը լուծարվում է։ Աղթամարի կաթողիկոսության թեմերը անցնում են Էջմիածնի կաթողիկոսության տակ։ Ինչպես է եղել, որ այս կառույցը պահպանվել է ու սրա վրա հիմա խաչկա կանգնեցված, ուրեմն 1956 թվականին թուրքական կառավարությունը որոշում է, որ պետք է այս եկեղեցին, մեր Սուրբ Խաչ եկեղեցին քանդի։ Այդ ժամանակաշրջանում մեր համար բարեբախտաբար այստեղով անցնում է մի թուրք լրագրող, ում անունը Յաշար Քեմալը, կարծում եմ շատերը նույնիսկ լսած կլինեն։ Տեսնում ա, որ թուրքական կառավարությունը ցանկանում ա նմանատիպ բարբարոս գործողություն իրականացնել, ու սկսում ա հոդվածներ գրել այդ մասին, որ այսպիսի մշակույթը թուրքական կառավարությունը ավերում ա, ու հետագայում մենք չենք ունենալու սա, այլ ոչ թե հայկական տեսանկյունից։ Սա սկսում ա իր ուշադրությունը գրավել այդ հոդվածները, մասնավորապես հայերի ու թուրքահայերի մեծ աղմուկա բարձրացնում, որը հանգեցնում ա նրան, որ թուրքական կառավարությունը ոչ միայն այս եկեղեցին չի ավերում, այլ 2005 թվականին նախկին վարչապետ, ներկայիս նախագահ Էրդողանը որոշում է, որ պետք է եկեղեցին վերականգնի։
Եկեղեցին վերականգնվում է 2007 թվականին, 2010 թվականի սեպտեմբերի վերջ այստեղ պատարագա տեղի ունենում, բայց ասեմ, որ երբ որ տեղի է ունենում առաջին պատարագը, Խաչը կանգնեցված չի լինում։ Սա ևս իր հերթին աղմուկ է բարձրացնում, դրա համար սեպտեմբերի վերջ հոկտեմբերի սկիզբ կանգնեցնում են նաև Խաչը, որից հետո ամեն տարի այստեղ սեպտեմբեր ամսին կատարվում է պատարակ Սուրբ Խաչի արարողությունը, այս տարի լինելու է սեպտեմբերի 8-ին, ցանկացողները կարող են գալ։ Ժողովուրդ ջան, դրանով ինչպես 2010 թվականին են կանգնեցրել, մասնավորապես սեպտեմբերի վերջին։ Ու ժողովուրդ ջան, եկեղեցին, որը որ հիմա դուք տեսնում եք, ինքը գործում է որպես թանգարան, ճիշտ է Խաչ։ Ճիշտ է, իր վրա Խաչը կանգնեցված, բայց ինքը որպես եկեղեցի չի գործում, այլ որպես թանգարան է գործում, ներսում չկան հոգևորականներ, ու ցավոք սրտի դուք չեք կարա մտնել, աղոթել եւ այլն եւ այլն։